Առաջ տայմը լավ ենք սկսել, մի քանի լավ մոմենտ ունեցանք, ուղղակի պտի այդ մոմենտները օգտագործենք, երկրորդ տայմը արդեն ես չգիտեմ, մի քիչ երևի հոգնեցինք ու Արցախը ավելի շատ էր գնդակով, բայց էլի մի քանի մոմենտ ամենք ունեցանք համ Արցախը, շատ ափսոս որ չկարացանք երեք միավոր այդ խաղից վերենք, բայց կարևորը առաջի խաղն էր, որ չկրվեցինք ու առաջի միավոր ունենք։ Լավ է, հետաքրքիր, թիմը առաջին երկու խաղերում պարտություն է կրել, բայց հետո թիմում հոգեբանորեն արդյոք դժվար է պատրաստել, ընդհանրապես մտնելով ինչպիսի նա։ Դե իհարկե հեշտ չի, որ առաջ երկու խաղ կրվում ես ու եթե նկատել եք ամեն գոլը մեզ խփում են առաջի 15-րոպեի մեջ, առաջի ամեն տայմի, դրանից հետո արդեն մի քիչ դժվար է ֆիզիկալի խաղին հետ գալ, բայց էլի ասում եմ, կարևոր այսօր հետո 0 պայեցինք ու ես հուսով եմ, որ մյուս խաղերից կսենք կրել։